Աթենադարանը։ Երկար էինք այնտեղ, ժամանակը կարծես կանգ էր առել։ Հատկապես Գրիգորը ուշադիր ուսումնասիրում էր մի հրաշալի շքեղ գործ, Թորոս Ռոսլենի ձեռագիրներ։ Ավաղ, այս մեծ մարդու կենսագրության վերաբերյալ շատ քիչ փաստեր են հայտնի։ Նկարչի ծննդյան և մահվան թվականները չեն պահպանվել, բայց գիտենք, որ նրա ստորագրությունը գրող մեզ հասած առաջին ձեռագիրը գրվել է ու ծաղկվել է 1256, իսկ վերջինը 1267 թվականներին։ Ինչպես գրում է Լևոն Չուգազյանը, հայկական գրքարվեստի մասնավորապես 13-րդ դարի կիլիկյան մանրանկարչության մեջ Թորոս Ռոսլենի մուտքը նշանավորվեց գեղագիտական նոր աշխարհընկալմամբ և նոր մտահաղացումներով, իր մանրանկարներում խտացնելով անցյալի հայ և ուրիշ ժողովրդների գեղարվեստական փորձը, Թորոս Ռոսլենը ստեղծագործական նոր հորիզոններ ու հնարավորություններ բացեց հետագա նկարիչների համար։ Ռոսլենի ուշադրության առարկան է մարդը ու հատկապես նրա անհանգիստ բնավորությունը։ Ռոսլենի արտաքուստ խաղաղ կերպարները արտացոլում են միջնադարյան մարդու հոգեկան տագնապը, մտահոգությունները, նրա ներաշխարը, ապրումները, առաջին հայացքից աննկատելի, անթարգմանելի ելևէջները։ Ռոսլենյան արվեստի առավել նշանակալից նորամուծություններից է մարդկային դեմքի անհատականացումը։ Նրանց միմյանցից տարբեր միանգամայն որոշակի և ոչ իդեալականացված պատկերացումները միջնադարյան արվեստում ի հայտ են գալիս լոկ 13-րդ դարի երկրորդ կեսից սկսված։ Այս իմաստով մեծանուն վարպետը կանգնած է իր ժամանակի առաջադեմ նկարիչների դիրքում։ Թորոս Ռոսլենի ոչի հիմնական առանձնահատկությունները բխում են 11 և 12-րդ դարերի գեղարվեստական ակունքներից։ Տաղանդաշատ արվեստագետը մեզ է ավանդել 7 շքեղ պատկերազարդված մատյաններ, որոնք պահում են Երևանում, Երուսաղեմում և Բալթիմորում ԱՄՆ։ Այդ հրաշակերտներից բացի նրա վրձնին են վերագրում 2 անստորագիր ձեռագրեր և 1 պատառիկ։ 13-րդ դարի առաջին կեսին աշխատած Կիրակոս ու Հովանես ծաղկողներն Թորոս Ռոսլենի ուսուցիչներն են համարվում։ Թորոս Ռոսլենին ձրավեր են պատվիրել հայոց Լևոն III թագավորը և Կոնստանտին Բարձրբերձի կաթողիկոսը։ Ձեռագրերը ձևավորվելիս Ռոսլենին օգնել են նրա աշակերտները, բայց նրանց անունները չեն պահպանվել։ Դարերի հոլովության մեջ ապրել են Ռոսլենյան ձեռագրերը իրենց նկարազարդումներով։ Այսօր էլ հիացմունք են պատճառում 21-րդ դարի մարդուն։ Ես անչափ ուրախ եմ, որ մեր երեխաները կարող են այսօր շփվել մեծ արարիչների հետ։